Ալավերդու Թումանյան փողոցն ու Հայպետշին թաղամասն իրար կապող երկաթուղային գծանցին հարագից պատը քանդելու եւ դրա փոխարեն ուղեփակոց տեղադրելու խնդրանքով մի խումբ քաղաքացիներ դիմել են համայնքապետարան։ Ինչպես նախկինում, այսօր նույնպես շատերն են անարգել անցուդարձանում երկաթ գծի արգելված այս հատվածով, անտեսելով սեփական անվտանգությունը։ Սերյոժա Աջեմյանը Զայատնովա թաղամասի հնաբնակներից է, կարծում է, պատի փոխարեն այլ լուծում պետք է լիներ։ Դե առաջ օրինակ sense բաներ չկար։ Մարդիկ ազատ գնում գալիս էին, շլամբա ուներ գրած, սա անշնորք բաներ էլ, որ վերին սենց պատեցին բանային, գոնե շնորքով բան սարքեին։ Բնակիչները համաձայն են, որ երկաթգիծը հատելը վտանգավոր է, բայց այն շրջանցող հետիոտնային կամուրջն էլ անհարմար է։ Ես էլ եմ այս ճանապարհով գնում գալիս, որովհետև նախ տենց շատ երկար ա, հետո այդ աստիճանները շատ հոգնեցնող ա։ Մի խոսքով մենք սովորենք մեր ճանապարհին, որ բացեն լավ կլինի։ Հանեն չհանեն, ինչը դի փոխվի։ Դե որ sense վտանգավոր է անցնել է։ Դե ուրեմն պետք է փակեն, որ չանցնեն էլի։ Սրանք բանով կար, հիշում եմ, բայց դե հիմա չկա, ուր է, մի քանդեսել հարմար չէլի։ Չեմ կար ասեմ։ Եսին հանեն դի հեկավարությունը մտածի, հարմար չի։ Ընդհանուր առմամբ առևտուրը կանգնած, այ մենք խանութ ունենք, փակել ենք, որովհետև առևտուր չկա։ Բա մեղք չեն մարդիկ։ Ապրոստի միակ միջոց ասենք այդ խանութն է։ Այս ճանապարհն էլ փակ է, պարզա որ զրկված ենք այդ հնարավորությունից։ Բնակիչների բարձրացրած խնդրի վերաբերյալ քաղաքապետարանում բավարարվել են միայն խորհրդակցություն անցկացնելով, իսկ թե ինչ է որոշվել խորհրդակցության ընթացքում եւ խնդրի լուծման ուղղությամբ ինչ են պատրաստվում անել հետագայում, համայնքապետարանի քաղաքաշինության եւ հողօգտագործման բաժինը հրաժարվեց տեղեկատվություն տրամադրելուց։ Իսկ Հարավկովկասյան երկաթուղիներ ընկերության Վանաձորի գծային ուղեմասից տեղեկացանք, որ կառուցված պատի ապամոնտաժման մասին խոսք լինել չի կարող, որովհետև բնակչության անվտանգությունն առաջնային է բոլոր խնդիրներից։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։